Իրաքյան բանակը շարունակում է առաջխաղացումը արևմտյան Մոսուլի ուղությամբ ուղաթիռների և օդային ուժերի օգնությամբ։ Այն կարողացել է դուրս մղել Դաեշի զինյալներին Ալ-Նուրի մսկիթի շրջակայքից, որը խորհրդանշական հաղթանակ է, քանի որ հենց այս մսկիթում էր 2014 թվականի հուլիսին Դաեշի առաջնորդը ծավալել իր քարոշչությունը։ Սակայն Մոսուլի հին քաղաքի վերջնական ազատագրումը կապված է մի շարք խնդիրների հետ։ Սա չափազանց բարդ հատված է, շատ խիտ և քաոսային, բայց մեր զորքերը կարողացել են առաջ շարժել, զինտեխնիկան և մտնել հին քաղաք։ Զինյալները օգտագործում են մահապարտներին կառավարական զորքերի առաջխաղացումը կանգնեցնելու համար։ Ռազմական գործիչներն ասում են, որ դժվար է մարտեր վարել խիտ բնակեցված հին քաղաքում։ Առաջնային մարտահրավերն այն է, թե ինչպես կարելի է խուսափել քաղաքացիական բնակչության զոհերից, քանի որ Դաեշը դրանց օգտագործում է որպես կենթանի վահան։ Մեկ այլ մարտահրավեր էլ այն է, որ այս տարածքը լի է հնագույն պատմական շինություններով և մենք խուսափում ենք օգտագործել ծանր հրետանի։ Քաղաքացիական բնակչությունը լքում է արևմտյան Մոսուլը, ճանապարհին հանդիպելով բազմաթիվ դժվարությունների, ականների կամ պայթյունների հետևանքով բազմաթիվ մարդիկ են վիրավորվում։ Ճանապարհին կարող եք տեսնել մարդկանց դիակներ, ովքեր սպանվել են ավտոմեքենաների տակ տեղադրված պայթուցիկներից։ Նրանք քայլելիս դիպչել են դրանց լարերին։ Այնտեղ 15 սպանվածների դիակներ կան, որոնք ուզում էինք հեռացնել, սակայն զինյալները կրակում են մեզ վրա և թույլ չեն տալիս դա անել։ Իրաքյան բանակը սկսել է Մոսուլի ազատագրման գործողությունը հոկտեմբեր ամսին, ինչի հետևանքով շուրջ 250 000 մարդ լքել է ռազմական գործողությունների գոտին, իսկ ավելի քան 500 000 քաղաքացիական բնակիչներ շարունակում են պատանդ մնալ Մոսուլի հին քաղաքում զինյալների վերահսկողության ներքո։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։